եղավ քաղաքական ուժերիդ, ովքեր էին մասնակցում, իվերջո ինչ որոշում կայացած, որով հետև որևիցե հայտարարություն չտարածվեց։ Որժան հարավածից հետո խոսում եմ խոսում։ Ընդհանրապես ասեմ, որ շուրջ 3-10 քաղաքական ուժեր կոնտակտսիոնա մասնակցել են, ցավալի քննարկում են արել, ստացված իրավիճակի զուգահեռ ճանապարհային փաստեր։ Արդյունավետ երկու հարցում ավել լավ շատ հստակ փոխանցող համայնքով է հաստատվել եւ համակարգող մարմին ազգային խորը ուղղությունը իմանի ֆորմատ, որը համակարգի ամբողջ աշխատանքները Հանրահավաքի բեմից ովքեր կարող են, հանրահավաքին շատ եք լսել, ոչ մի բան չեք փոխել։